Խաղաղություն, հաշտություն, բարի դրացիություն, կոնգրեսը ԺԿ Դաշինքն այս կարկախոսով է ներկայանում իր ընտրողներին։ Շիրակի մարզում Դաշինքն ունի 11 թեկնածու, իր սկզբունքներով ներկայացնում է, թե Հայաստանում իրատեսական ինչ քայլերով կարելի է ստեղծել պետության օրինակելի մոդել, որը կնպաստի քաղաքացիների անվտանգության, բարեկեցության, ազատության և երջանկության ձգտումների իրականացմանը։ Մարզում առաջադրված կին թեկնածուները վստահ են խաղաղության գինն իրենք ավելի լավ գիտեն։ Մենք անցնենք մեր ղեկավարությունը, կարող եք ընկել այդ խաղաղության հաշտության պայմանագիրը, որպեսզի հաշտ ու համերաշխ խաբրենք։ Առանց խաղաղության չի լինի ոչինչ, և տնտեսություն չի զարգանա։ Արդագնա այս, չգիտեմ, արդագաղթը դա հասել է ինչ աստիճանի, դադարվում են, այդպիսի օր կա, որ ավտոբուս չգնա Գյումրիից։ Թեև արդեն 5 օր է պաշտոնապես մեկնարկել է քարոզարշավը, սակայն կոնգրեսը ԺԿ Դաշինքը դեռ ակտիվ քարոզարշավ չի ծավալում, ասում են բակային նեղ հանդիպումներով են սահմանափակվում։ Մոտ օրերին այդ բրոշուրները մենք տնետուն հասցնելու ենք, բոլորի դուրը թագելու ենք և աշխատելու ենք, որ հասցնենք ժողովրդին մեր այս գաղափարը։ Մենք թիմով ենք հանդիպումներն անցկացնում, անհատական շատ քիչ է, մենք թիմով, դանրապես հանդիպումներին գնում ենք թիմային ոճով։ Ամեն ճանք պետք է գործադրեմ, որպեսզի ժողովուրդը պատկերացնի, թե ինչ իրավիճակ է ստեղծվել Հայաստանում և որն է ելքը այս ծանր իրավիճակից։ Թե բակային հանդիպումներ, ասենք, հարազատ ծանոթների հետ զրուցելուց հետո, իհարկե մենք կոնգրեսով, մեր համակիրներով մեծ հանդիպումներ կսկսենք։ Մշակույթից մինչև արտաքին հարաբերություններ Դաշինքը կետարկետ իր ծրագիրը շիրակցի ընտրողներին ներկայացնելուց զատ հասարակությանը կոչ է անում նաև անկախ առաջարկվող խոստումներից չմոռանալ յուրաքանչյուր ընտրող ինքն է իր ձայնի տերը։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։